ասում է Հովհաննես Թումանյանը։ Եւ պահ է եղել, որ մենք գնացել ենք Ֆրանսիա ինձ օպերացիայի, առավոտ ժամը, այսպես աղոտրանին, ժամը 6-ի մոտերքը, Արագածի կատարին Լուսավորչի կանտեղը մենք նկարահանել ենք այդ լույսը վառված։ Դա հրաշք է տեղի ունեցել։ Այդ նկարը երբ պետք եղավ, ես ձեզ կտամ մի օր, եթե ուզենաք ցույց տալ, դա հրաշք է կատարվել մեզ ու մենք վերջը այդպես կենդանի մնացինք, առաջն Աստված։ Իսկ սա ներողություն, կիսած թողեց։ Այս վերջինն էլ շողուլն է, ներողություն, սա ամենափրկիչն է, որ Ջիվանին ասում է՝ մի քաղաք տեսա ժամի սիրահար, բնակիչները հայ, մոտ 100,000, իրենք հաց չունեին ուտելու, ապրելու համար, բայց 7 հատ վանք են սարքել, խելքի աշեցեք։ Այսինքն սա հավատքի քաղաքն է, հավատքի։ Եւ դրա համար 1937 թվականին ամբողջ Հայաստանի եկեղեցիները փակվեց, բացի Գյումրվա 7 վիրած եկեղեցուց եւ Էջմիածնից, ասեմ ձեզ։ Դրա համար, այո, մենք հավատացյալ ժողովուրդ ենք, գյումրեցիները հավատացյալ ժողովուրդ են։ Իսկ այս տակի նշանը, այս սա շողուլն է, որ կոչվում է շողուլ, շինարարական գործիք է, որ այսպես պահում ես աջ ու ձախ։ Այսինքն, ով որ իրեն, հետո գյումրեցիք ասում են, ով իրեն սխալ է պահում, շողուլից կգնի, ու մենք իրան կզգաստացնենք, որ չի կարելի շողուլից ընկնել։ Հասկանալի է։ Այո, Ռոբերտ Քոչարյանն է ձեզ ասեց լրագրողներին, հիշում եք, որ ասեց, երբ շողուլից ընկաք, ձեզի շողուլի կբերեմ։ Մեղայ Աստծո։ Լավ։ Անդրադառնանք քաղաքական Նիստերի, մեր նիստերի ընթացքը արդյոք շողուլից չի ընկել, որովհետև արդեն երկրորդ նիստն է, ինչ տեսնում Մի խառնի, տղա ջան։ Հələ չենք եկել խոսել, հələ չենք եկել ներս մտել, դու արդեն խառնում ես։ Ինչ եք խառնում որ։ Ես մի բան ասեմ ձեզի, դուք էլ փոխվեք էլի մի քիչ։ Մի քիչ փոխվեք էլի երեխեք, ինչի չեք փոխվի որ։ Ինչ կա որ ասենք, հանուն Հայաստանի Հանրապետության կարելի է փոխվել։ Մարդկանց իրար հետ չկռվցնել, բան չանել, լույսը լույս ասել, խավարը խավար ասել։ Ինչ կեղնի որ դուք էլ այդպես լինեք։ Ինչ փաստ, որ փաստը։ Դաշինքի անդամները չկային, ներողություն, քաղաքացիական Ինչ անենք, մենք բոլորին հրավիրել ենք, բոլորին տեղեկացրել ենք, զանգել ենք, ասել ենք, որ երդման արարողություն է, եկեք մասնակցեք։ Հիմա իրանցից կհարցնեք, թե ինչի չկան, ինչ չկան, ես չգիտեմ։ Իրենցից հարցրեք։ Ես էլ ասում են կլինի կառավարման ճգնաժամ ըստ էության, քանի որ ձեր ընդդիմադիր ուժերի միջև չկա կոալիցիոն հուշագիր ստորագրված ըստ էության։ Ուրեմն Փաստաթուղթ որպես այդպիսին չկա։ Արդյոք մտավախություն չունեք, որ հա, կլինեն նիստեր, որ օրինակ այսօր մեր քաղաքը դաշինքը ներկայացավ, բայց ձեր երդմնակալության արարողությանը ներկա չգտնվեց։ Արդյոք չեք մտածում, որ մտավախություն չունեք, որ ավագանու նիստերին էլ պետք է ներկայանա, բայց Ասեմ էլի սատիկ, կարճ ասա։ Այնքան երկար ես ասում, միտքդ հասկացա։ Ուրեմն մի բան ասեմ։ Ինչ որ անում են, ինձ համար չեն անում։ Այստեղ Ղուկասյանի խնդիրը չէ։ Այստեղ քաղաքի խնդիրն է, ժողովրդի խնդիրն է։ Ով ժողովրդին ոտ է պահում, ժողովուրդը իր գնահատականը կտա անպայման։ Եվ ես այստեղ այդպես խառնվելու, ինչ որ բան անելու ոչ մի բան չունեմ։ Ես կարող եմ աշխատել, գիտեմ ինչ պիտի անեմ, որտեղից պիտի անեմ ու ինչ պիտի անեմ։ Ես իմ խոստումներից տերն եմ։ Եթե որևիցե մեկը, որևիցե մի խմբակցություն, կուսակցություն ոտ է պահում ինձ, դա ես չեմ, դա ժողովուրդն է։ Իսկ ժողովուրդը իրենց համար մեկին կասի դավաճան, մեկին կասի ավանտյուրիա, մեկին կասի ինքը գյումրեցիք այնպես անուն կդնեն, այնպես կասեն, որ հանգիստ եղեք դրա համար։ Դրա համար ես հեչ շատ հանգիստ եմ։ Ինչ անեն, իրանց համար պիտի անեն։ Ինչ լավն էլ անեն, իրանց համար է, վատն էլ անեն, իրանց համար է։ Այստեղ Վարտան Ղուկասյանի, այստեղ Վարտան Ղուկասյանի խնդիրը չէ, այստեղ քաղաքի խնդիրն է։ Մնացածն էլ ինչ ուզում են անեն։ Ոնց ուզեն թող այդպես անեն։ Ենթադրենք մեր քաղաքը Ես բացատրեցի էլի։ Ես էլ ասեցի, ժողովուրդը իրենց գնահատականը կտա, ոտ պահեցին։ Իրանց կասեն, ով եք դուք, ինչի համար եք սա անում, ոնց եք ապրում այս քաղաքում, այդքան բան։ Պարոն Ղուկասյան, ընդդիմադիր ուժերը Ձեզ շնորհավորել է։ Չէ, ոնց որ։ Ոչ հրապարակային։ Ոչ։ Ճիշտ ասած, ոչ։ Հետո գիտեք մի բան ասեմ ձեզ։ Ես դե վերջը երկար տարիներ 99 թվականից մինչև հիմա որ հաշվարկում ես, դա հսկա քանի տարի է, մոտավորապես 25 հա, թե ավել։ Քանի տարի է, հաշվեք արագ։ 26 տարի։ Թվաբանությունից լավ չեք, աղջիկներ։ Ուրեմն կոմպյուտերի վրա եք սովորում։ Ուրեմն վախ, ափսոս։ Ուրեմն 26 տարի, 26 տարի ես քաղաքականության մեջ եմ։ Նու նայում եմ էլ երկու անգամ, 6 անգամ 96 թվականից որ հաշվեք, հիմա ես 6 անգամ քաղաքապետ եմ ընտրվել։ Երկու անգամ էլ պատգամավոր։ Ես այսպիսի բան չեմ տեսել։ Ես այս ձևի հարձակում, Այս ձևի ամբողջ սայտերն ու ես չգիտեմ ինչեր այսպես խառնվել են իրար Գյումրին։ Ոնց որ Արցախը կորցրեցին, այսքան չխառնվան։ Այդքան երեխեն մահացավ, այսքան ձայն չլսեցինք, ոնց որ այս Գյումրու քաղաքապետի ընտրությունները։ Ես զարմանում եմ, դու քեզ եմ հարցնում, հələ ասա ինչու է այդպես, դու ազատության լրատվականն ես, դու պիտի գիտենաս։ Հələ ասա, ինչի այդպես, ինչի հələ ասա, հələ ասա, ինչի այդպես, Սատենիկ։ Նախաշեմին ընտրությունները ըստ էության քաղաքի համայնքի ղեկավար։ Հիմա չեմ կարող ասել ինչի է այդպես, հետո կասեմ։ Մոտ օրերս կասեմ։ Ամեն դեպքում մարզպետի հետ պետք է աշխատեք որպես վերադաս կառույց, մարզպետից կարծում եմ արդեն շնորհավորանք ստացել եք, թե չէ, ինչպես եք այդ աշխատանքը։ Մարզպետից շնորհավորանք չեմ ստացել, բայց այդ մարզպետի հայրը ինքը իրենց միշտ շնորհքով եմ պահել, մարզպետի հայրն էլ ինձ հետ մոտ է, ինքն էլ շնորհքով է իրան պահել մշտական, եկել է բան, տեսել է ինձ շատ շուտ բան, շատ շուտ եկել է, ինքը ջահել երիտասարդ տղա է, ես իրանց մեծն եմ եղել, իրանց շատ հարցերում իրանք ուզում են ասել են, ուզում ենք նմանվել շատ այդպեսի բաներ։ Հիմա կապրենք կտեսնենք, թե իրանք ոնց են իրանց պահելու, իրանց բոլորի գնահատականը կտանք։ Հիմա խոմ ես, խոմ ասենք ես մի քանի տարի, որ Նիկոլը պիտի մնա բան, դրանից հետո ինչ պիտի եղնի։ Կապրենք հələ կտեսնենք էլի ով ինչ ձևով կպահի իրան։ Այն իրողության մեջ ինչ կատարվում է Գյումրիում, շորջ։ Ինչ է ասում։ Ասում է հաշտ գյումրեցիների քվեների հետ հաշտ են, բայց հաշտ չեն այն իրողության հետ, ինչ կատարվում է Գյումրիում, քանի որ 17,000 քվե տվել են իրենց, բայց քաղաքապետ ընտրվել է ընդդիմադիր։ Ես իմ խոսքի մեջ ասեցի։ Իրանք 17,000 ձայն այս քաղաքում չունեն, իրանք լավ գիտենան, իրանք լավ գիտեն դա։ Ուրեմն այդ դրսից բերած մարդիկ, որ եկան քվեարկեցին, ու մենք հաշվարկել էինք 4000 հոգի։ Մտածել էինք, որ 12 ժամվա մեջ, առավոտվան 8-ից մինչև 8-ը 12 ժամ է, մենք մտածեցինք, որ իրանք այդ որ բերեն բան անեն, 4000 հոգի պիտի լինի։ Մենք չէինք հաշվարկել, որ պիտի լինի 8200 հոգի, որ ամեն տեղը 100 հոգի պետք է ավելանա։ Մենք չէինք հաշվարկել, որ մեռած բանը, փլված շենքեր կան, որոնք հիմա գոյություն ունեն, եւ այդտեղ մարդիկ գրանցված են ու դրսից Ախրքյալակից, Հայաստանի տարբեր տեղերից ավտոբուսներով մենք նկարահանած ունենք այդ ավտոբուսները, բաները։ Դուք էլ եք նկարահանել, բոլորդ նկարահանել եք։ Մենք այդքան չէինք պատկերացնում, որ իրանք կարող է այդ չափի անեին։ Հետո չէինք մտածում, որ այդպես գումարները հեշտ ու հանգիստ պիտի ես կյանքում չէի իմացել էի 5-10 հազար քաղաքում ժողովուրդը խոսում էր, որ ինչ որ տենց բաներ տալիս էին առաջ, այնպես բան լսել եմ։ Բայց հիմա, բայց սպասեք, վերջացնեմ, հետո ասեք։ Բայց հիմա իմացանք 40, 50 հազար դրամ մի մարդուն գումար են տվել, բան են տվել։ Ես այդքան չէի պատկերացնել, որ այդքան կարևոր է Գյումրու ընտրությունները, որ այդքան գումարներ պիտի ծախսեն, այդքան բան։ Հետո մտածում ես սրանց այդքան գումարը որտեղից։ Որտեղից այդքան գումարները։ Դուք գնացիք, արձանագրեցիք, տարբեր տեղեր, թե մարդիկ ոնց էին մտնում խանութները, խանութից հետո գնում էին մասսայական, դուք նկարահանել եք, մեզ մոտ կա, մինչև հիմա սայթերի մեջ կա։ Այսինքն իրենց ձայները ընդամենը 2500-ից 2500-ից 3000 ձայն է։ Այս քաղաքում չհաշված, չհաշված։ Ուրեմն բանակը ամբողջ, հələ պատկերացրեք, բանակի գյումրեցի զինվորականներին ընտուп ուվալնենի են տվել, հասկացար, տուր են ուղարկել, հրամանատարների մոտից տղաները զանգ են տվել ծնողներին, չգիտեմ, նախարարություններից, բուհերից ինչքան սովորողներ կան, վիվառոյի վրա ինչքան գումար են գցել։ Ես պես բան չեմ պատկերացնել։ Այս ձևի ողբ, այս մի բառ պետք է ասեմ, բայց լավ չեմ ասի։ Այս ձևի վիճակ, ես ճիշտ ասած, ես այսպեսի բան չեմ տեսել։ Խնդրահարույց դրվագներ եք ներկայացնում, պարոն Ղուկասյան։ Ոչինչ, մի բան է, դուք եք ներկայացրել, ձեր խոսքերն եմ ասում։ Չէ, Ջորջ ջան, հարց եմ տալիս, մի վայրկյան։ Նույն հարցը չի։ Ասում եմ, ինչու չվիճարկեցիք այդ դեպքում ընտրության արդյունքները, դա օրինակ ավելի լավ չէր ազդի ձեր ռեյտինգի վրա, օրինակ գնալ նոր ընտրությունների եւ բացարձակ մեծամասնություն։ Ուրա թող իրանք նպաստեն, որ գնանք նոր ընտրությունների, հետո կտեսնեն, թե ինչ կլինի։ Թող հələ փորձեն, կտեսնեն, թե ինչ կլինի, թե ինչքան ձայն կհավաքենք, ինչ կլինի։ Ես գիտեմ, ուղղակի չեմ ուզում, իրանք էլ լավ գիտեն, որ կխայտառակվեն։ Պարոն Ղուկասյան, երկուշաբթի օրվանից եկաք աշխատանքի, որն է լինելու ձեր առաջին քայլը, ինչ Երկուշաբթի օրվանից, որ եկա, երկուշաբթի օրվանից, որ եկա, արագ կարգով նայելու եմ կադրային քաղաքականությունը, թե ում հետ ենք աշխատելու։ Ինչքան լուրջ մասնագետներ կան, պետք է մնան աշխատելու, եթե իրենք էլ մնացել են, միանշանակ մնալու են, եթե մասնագետներ են։ Եթե ուղղակի քաղաքական առումով եկել են բան ինչ որ իրանք գործ ունենան, դե իհարկե մենք իրանց կասենք, որ ձեր քաղաքական մտածելակերպը այլ է, մերը այլ է։ Դրանից հետո անցնելու ենք աշխատավարձերի բարձրացման խնդրին։ Արագ մտածելու ենք ոնց ենք անելու եւ բյուջեի հաստատմանն ենք անցնելու։ Մի խոսքով այդպես շարունակական ինչ ասել եմ, հերթականությամբ անելու ենք։ Բայց Հենրիկ Գասպարյանից կա մարդ, որ պետք է արդեն լքի իր հաստիկը։ Ասեք, ասեք։ Ընդդիմադիր ուժերը, որ ձեզ միացան, առանց պաշտոնների ակնկալիքի միացան եւ ըստ էության իրենք հրաժարվում են պաշտոններից։ Դուք ունեք, ձեր թիմը ունի բավարար կադրեր համալրելու այն պաշտոնները, որոնք կուզենայիք։ Բա ես որ չունեմ, ով ունի։ 13 տարի աշխատած քաղաքապետը ոնց կարող է կադրեր չունենա։ Ու մի քաղաքապետ, որ հավանական է յուրաքանչյուր թաղ, ես ավելի լավ գիտեմ այդտեղի բնակիչներին, քան այդ թաղի որևիցե մեկը։ Ինձ չափ քաղաք ճանաչող շատ քիչ կա այս քաղաքում։ Այդ բոլորն են ասում, գիտես։ Հասկանալի է, բա ես որ կադրեր չկարողանամ հավաքել, ով պիտի հավաքի ինձ պես։ Հանգիստ եք, կհավաքագրենք։ Ով։ Որ պաշտոններն եք հիմնականում մտադիր փոխել, ձեր կադրերին դնել։ Կտեսնեք, անպայման ինչ որ անենք, թափանցիկ ենք անելու եւ բոլորը տեսնելու եք։ Բոլորը։ Դեպքում մյուս ուժերին պաշտոններ առաջարկելու կամ տալու եք, պարոն Ղուկասյան։ Մենք խնդիր չունենք, մենք խնդիր չունենք յուրաքանչյուրի հետ աշխատելու, եթե որևիցե մեկը ցանկություն հայտնի, որ ուզում է ինչ որ մի բան ստանձնեն կամ ինչ որ մի բան, մենք խնդիր չունենք, պրոբլեմ չունենք։ Մենք ուրեմն անպայման համագործակցելու ոչ միայն թեկնածուների, ընդհանուր առմամբ իմ ժամանակ են բան հիշում եք դուք։ Դուք հավանական է, այ աղջիկը մեզ հետ այն ժամանակ աշխատել ես, հիշում եմ, դուք աշխատել եք, դուք աշխատել եք, մի խոսքով, դուք աշխատել եք, հա, այ դու նամանավանդ։ Մի խոսքով մեծամասնությունը դին ժամանակ դուք էլ եք աշխատել, հիշում եմ։ Քեզ էլ եմ հիշում։ Հա, մի խոսքով, այսինքն այն ժամանակ ես հայտարարում էի, ովքեր Գյումրիի հետ կապված ունեն ծրագրեր, առողջացման հետ կապված, աշխատատեղերի ստեղծման հետ կապված, ես չգիտեմ, բարոյա-հոգեբանական մթնոլորտի, ամեն ինչի հետ կապված ես պատրաստ եմ լսելու, քննարկելու, քննարկման առարկա դարձնելու։ Հիմա եւս նորից բարձրաձայնում եմ, ոչ միայն թեկնածուների, այլ բոլոր, թեկուզ այն կուսակցությունները, որոնք չեն առաջադրել իրենց թեկնածությունը, մարդիկ կան, որոնք չեն առաջադրել իրենց թեկնածությունը, ուրեմն հասարակական կազմակերպություններ կլինի Երևանում, դրսում, ովքեր որ կցանկանան քաղաքի հետ կապված որևիցե մի դրական գործ կատարել, դռները բաց է, արագ կարգով ընդունում ենք, քննարկում ենք ու հետագան նայում ենք։ Կատարելու մասով Սարակ Մինասյանը ասում է, որ խիստ տարբերվում են չորս ուժերը։ Ես այդքան շատ բաների հետևից չեմ ընկնում ընդհանրապես։ Ես այդ զիզի-բիզի բաների հետևից չեմ, ես կարևոր է հսկայական քաղաքապետարանն եմ սարքել։ Հասկանալի, որ նայում եմ, այսպես հիացմունքով եմ նայում, որ ինչ եմ կառուցել ու կյանքի գնով, չարչարանքներով, էլի, հիմա իսպես մարդիկ գալիս են, մեկ-մեկ էլ բաներ կան, այսպես, մեր անունից, մեկի տեսար, այնպես վատ բան են ասում ինձ, որ դուք եք ցույց տալիս, բան չնայած սարկած էլի, կզգամ, որ մեծամասնությունը սարկած է, մեկ-մեկ հարցնում եմ, կսեմ, այս մարդիկ ինչ են այսպես մտածում, որ հələ մի հատ մի վատ բան ասեն, որ ես արել եմ։ Ես ուզում եմ ընդհանրապես թակ մի վատ բան։ Մի հատ էլ ինձ ասեք, թե ես ինչ որ մի վատ բան եմ արել առանց շառի, օբյեկտիվ։ Թող մի հատ էս կան ինձ բան եք ասում, լրատվական կառույցներում։ Հələ մի հատ մեկի անունը ասեք, որ ես ինչ որ մի բան եմ արել։ Իմ հետ կապված։ Մեկ-մեկ նայում եմ, կսեմ, այ մարդ, միգուցե այն Ֆրունզիկի օրն է, կարող է ընկել եմ ավտոյի տակ, իսկական։ Հիմա ես մեկ-մեկ պես հավատացեք, մտածում եմ։ Անվտանգության խնդրի հետ կապված, հա, ամենաառաջնային խնդիրը, դուք ասեցիք, աշխատատեղերի ստեղծում, նաև անօթևանության։ Բնակարանաշինություն է լինելու, ինչ է լինելու ըստ ձեր ծրագրի։ Մի քիչ համբերեք, շատ ծրագրեր ունենք, ամեն ինչ ունենք անելու։ Այդքան իմ ժամանակ բնակարան կառուցվեց, 17,000 բնակարան կառուցվեց իմ օրոք։ Ես բարձրաձայնում եմ, բոլոր քաղաքապետերը իրար հետ իմ կիսուչափ բնակարան չեն կառուցել։ Եթե ես մնա, հիմա այդ հարցերը վերջացրել պրծել էի։ Ցավոք սրտի, այսպես արեցին։ Հիմա սպասեք մի քիչ, կտեսնեք, որ իմ առաջնային խնդիրն է աշխատատեղերի ստեղծում, դրա հետ մեկտեղ A ու B սկզբունքով բնակարանների, որ մարդիկ 37 տարի մնացել են այդ տնակների մեջ։ Հետո քաղաքապետերին ընդհանրապես, որ ուզում եք գնահատական տալ բոլորդ, հարցրեք, թե փոքր եւ միջին բիզնեսը այդ քաղաքապետը խթանել է, թե ոչ։ Եթե փոքր ու միջին բիզնեսը նա չի խթանում, Այսինքն, պատկերացնում եք, դա կենցաղ սպասարկման օբյեկտներ, բնակելիներ, եթե չի տալիս, շինթույլտվություն չեն տալիս, ինչի՞ չեն տալիս, այդ դա է ինձ հետաքրքիր, ինչի համար չեն տալիս։ Ի՞նչն է պատճառը, ինչ հախեր են ուզում, տանում, բերում են, ինչ են անում, չկամ են, վերևից են հանձնարարում, որ չտաք, որ երկիրը չկառուցվի։ Ես ուղղակի դա ուզում եմ հասկանալ։ Ես ասում եմ, իմ օրոք ամբողջ Հայաստանի Հանրապետությունը, բացի Երևանը, բոլորը միասին, գյուղերն ու քաղաքները, իմ չափ հողհատկացում չեն արել։ 100-ից 120 միլիարդ դրամ, դուք հասկանում եք դա ինչ թիվ է։ Քաղաքից հանվել է 40 հազարից ավելի տնակներ։ Դուք հասկանում եք դա ինչ աշխատանք է։ Հələ գնացեք էլի մի հատ կուխնյա սարքեք։ Հələ տեսեք, ան միսպես ինչ նայեք իմ սարքածը։ Ինչ նայեք, ինչ էս դիմացի, այս դիմացի շենքը տեսնում եք, սեփականատերը ոչ պատուհաններն էր գցում, ոչ կտուրն էր փոխում։ Չեմ անի ու վերջ։ Ամեն ինչ արել եմ, որ փոխի։ Ամեն ինչ։ Տղավարի էլ եմ մոտեցել իրանց, պիտի ասել եմ, պիտի փոխեք։ Ցայգը նույնությամբ չէր փոխում կտուրն ու մնացածը, այդ շենքը հսկայական որ առել են, այդպես միամիտ, սաղ մեր ունեցվածքը խփես, այդ շենքի արժողության չափ չկա, թե ոնց գցին ձեռքերը, ոնց մի հատ էլ մի ուրիշ տեղ են գնաց, այդպես միամիտ, հիչ բանից խաբար չեն։ Հա։ Քանի որ Գյումրիում նաև մեծ խնդիր է տրանսպորտի հարցը, բնակիչները հիմնականում նաև դրա մեջ են բողոքում, ներողություն, հարցս վերջացնեմ, նախ ինչպես է տեղի ունենալու փոփոխությունը և օրինակ հնարավոր է Երևանի օրինակով տրանսպորտային բարեփոխումների շրջանակներում ուղեվարձը թանկանա։ Ուրեմն իմ օրոք 30-ից 40-ից 70 միլիոն գումար է մտել քաղաքային բյուջե, իմ օրոք։ Ես հələ չգիտեմ այդ գումարները մտնում է, թե չի մտնում քաղաքային բյուջե։ Հələ ես պիտի կապ նայեմ։ Դա մեկ։ Այո, տրանսպորտից։ Հետո մեկը կա, բոլորը ճանաչում եք, ասում էին, որ քաղաքի ստայանկեկից մոտավորապես 200 միլիոն դրամ քաղաքի ստայանկեկից գումար կարելի է հավաքել։ Ուրեմն մարդիկ կային, որոնց տվեցին դատարան, ձեռքերից վերցրեցին։ 10 տարի է մի կոպեկ քաղաքային բյուջե գումար չի մտնում, 10 տարի։ Այն մարդիկ պայմանագիր էին կնքել, տարվա կտրվածքով գումարներ էին մուծում ու նորմալ է գումարներ։ Խլեցին մարդկանց ձեռքից, խլեցին։ 10 տարի մի կոպեկ գումար չեն մուծել։ 10 տարի հստակ բարձրաձայն ասում եմ։ Ու այդ անձը բոլորը ճանաչում եք։ Ձեն չի անում, մի քանի անգամ ասել եմ։ Պիտի դրան կանչեմ, ասեմ, բա որ են անգամ խոսում էին այն ժամանակ։ Էս ինչի գումարներ չի մուծում, ինչի տեր չես եղել մինչև այսօր։ Սպասեք, դա էլ կանեմ։ Ու այսպես շատ բաներ կա, այսպես շատ բաներ կա։ 12 թվականին, երբ դուք չառաջադրվեցիք, այսպես ասած, իշխանափոխությունը Գյումրիում տեղի ունեցավ, և առաջիններից, այսպես ասած, հա, Սամվել Պարասանյանը երբ պաշտոնը ստանձնեց, մի շարք, հա, այսպես ասած, փաստաթղթեր, Չայկայի պատմությունը, հա, Այդ Չայկեն ինչ եղավ, հələ հարցրա Բալասանյանի։ Հələ Չայկան որ կար, քաղաքի վրա էլ բան չէր նստել, արժեք չուներ այդ Չայկան, մենք գնացել գտել էինք, Չայկա, Չայկա, խառնվա, ուր է այդ Չայկեն, ուր է տարե։ Հələ գնա հետաքրքրվի։ Տես, ես ձեն չանեցի, չէ, ես չէի ասում այդ։ Հələ դե գնացեք հարցրեք, դե Չայկեն ուր է տարե, այ տղա։ Դուք գիտեք ուր է։ Չէ, ձեզանից պիտի հարցնենք։ Ես ինչ գիտեմ։ Սարկ Նեսյան ասում է, որ 4 տարբեր ուժեր են տարբեր քաղաքական հայացքներով, կառավարել չի լինելու, եւս մեկ անգամ սա վերջերս հայտարարեց Երևանում։ Ինչ եք ասում այս մասով։ Ես մի բան եմ ասում, եթե Երևանը չխառնե, եթե այդ քաղաքական տերերը չխառնեն, որ ամեն մի կուսակցության ուրեմն գլուխ գործոցը նստած է Երևանում, եթե իրանք այնտեղից չխառնեն, գյումրեցիները ինձ հետ շատ հանգիստ կաշխատեն, մեծ ու պզտիկ հարաբերությունը պահում են իրենք, չեն, այս քաղաքը չի կարող մեծ ու պզտիկ հարաբերությունը չպահի, հասկանալի է։ Այս քաղաքը այդպես ապրում է։ Այս քաղաքը հարգում են հարգանք ունեցող մարդկանց, ոչ հարգանք ունեցողներին չեն հարգում, այնպես որ այդ ամեն ինչը նորմալ կգնա, բայց մի կարևոր հայտարարություն էլ ուզում եմ անել։ Էլ դուք լուրջ հարցեր ունեք, եթե չունեք, ես ասեմ։ Ես հիմա մի լուրջ հայտարարություն եմ անում։ Ուրեմն հիմա ինչքան առաջադրել եմ թեկնածությունս, մեզ կապում են կրիմինալ, կրիմինալ, կրիմինալ։ Դիտավորյալ դա ուրեմն բարձրաձայնում են, դիտավորյալ խոսում են։ Մենք ունենք ինֆորմացիա, որ մեր դիմաց պետք է ինչ որ վատ արարք կատարեն նորից։ Հիմա հող են նախապատրաստում, որ գցեն նորից կրիմինալի վրա։ Հիմա բարձրաձայնում եմ դրանց։ Եթե հանկարծ, նորից եմ ասում, մեզ հետ կապված մի հատ նորից ոտնձգություն արվեց։ Ուրեմն այդ ամբողջ փաստերը քաղաքում չեն, между прочим, ասեմ ձեզ, դրսում են, աշխարհի բոլոր նախագահներին, իրավական բոլոր հաստատություններին այդ փաստերը գնալու է, թե սրա հետևը ով կարող է լինի եւ ով կարող է սա անի։ Եվս մեկ անգամ ասում եմ, ինչքան մեզ կապում են կրիմինալի հետ, հող են նախապատրաստվում դիմացի կրակոցների։ Բարձրաձայնում եմ, եւս մեկ անգամ բոլորիդ ասում եմ։ Բա, այո, այո, մեր անձի նկատմամբ։ Այդպիսի խոսակցություն մահափորձ, մի հատ հասկացի, չես հասկանում։ Ուրեմն նմանատիպ ոտնձգություն 2007 թվականից, որ արեցին, մինչև այսօր բացահայտված չի։ Հասկանալի է։ Շարունակությունն եք կանխատեսում 2007։ Հա, էլի, Սատիկ ջան, երկրորդ սերիան, երկրորդ սերիան։ Ուրեմն, ես ասեցի, մի քիչ փորեք, ինձանից ոչ մի բան չեք կարող իմանալ։ Բայց եթե հանկարծ նմանատիպ մի բան եղավ, սենսացիա կլինի ամբողջ աշխարհով մեկ, այդքան բան։ Всё։ Սպասում որ լինի։ Հա, ներկա իշխանությունները Ուրեմն ոչ էլ այդ հարցին ոչ մի բան չեմ պատասխանում, խնդրում եմ էլ մի ինձ հարց տվեք, որովհետև ես չեմ պատասխանի միանշանակ։ Մնացածը այլ հարցեր ունեք, տվեք պատասխանեմ, երեխեք ջան։ Ոչ։ Եվ երեկվա դատավարությանն էլ անդրադառնանք, հա, պարոն։ Երեկվա դատավարությունն էլ էսպես ասեմ ձեզ։ Ուրեմն մենք տվել ենք մարդկանց բնակարան կառուցելու, տվել ենք կենցաղ սպասարկման օբյեկտներ կառուցելու, ուրեմն դրա համար քաղաքապետին մեղադրանք են առաջադրել։ Հիմա դուք պատկերացրեք։ Հիմա մենք սկսում ենք գործընթացը, պիտի աշխատենք, փոխհատկացումներ պիտի անենք, շենք շինություններ, որ մարդիկ կառուցեն։ Դուք պատկերացրեք, կա քաղաքաշինության բաժին, որտեղ քաղաքի հատակագիծը միայն իր մոտ է գտնվում, եւ այստեղ այդ բաժիններում աշխատում են 20, 30, 40 հոգի անձնավորություններ, մասնագետներ, եւ իրենք այդ գործի մասնագետներն են։ Ուրեմն այդ բոլոր ճանապարհը անցնում է, նախագիծ են կազմում, 17, 10 հոգի ստորագրում են, բերում են վերջում քաղաքապետին ստորագրելու, հասկանալի է։ Այսինքն քաղաքապետը այդտեղ անելու ոչ մի բան չունի, ինքը մասնագետ չէ։ Քաղաքապետը օրական կարող է 100 եւ 50 որոշում կայացնի։ Այդ մասնագետներին թողել են, քաղաքապետին բերել են, մեղադրանք են առաջադրել։ Միքայելի ժամանակ հողհատկացում է արել, նորից ինձ են մեղադրում։ Բալասանյան Սամվելի ժամանակ հողհատկացում է արել, ինձ են մեղադրում։ Դուք հասկանում եք, թե ինչքան աբսուրդ է այդ ամեն ինչը։ Ուրեմն այդ դատարանի շենքը, պատկերացրեք, 13 թե 17 թվականին իմ տղես գնել է։ Հիմա ինձ մեղադրանք են առաջադրել, թե այդ շենքը ինչ իրավունք ունեն, որ վաճառել են։ Այնքան չգիտեն, որ օրենքի մեջ ֆիքսած է, որ քաղաքապետարանի բալանսի վրա նստած յուրաքանչյուր գույք քաղաքապետարանը ավագանի իրավունք ունի վաճառելու։ Եվ այդպես կինո Հոկտեմբերը, դատախազության շենքը, Գյումրի ռեստորանը, հասկացար, ԿԳԲ-ի շենքը, այսինքն այդպես սաղ ամեն ինչ։ Եվ մենք, եթե այդ չանենք, այդ շենքերը կփլվեր։ Հասկանալի, հիմա այդ շենքերի նկարները կա, որ տեսնեք, եթե հանկարծ մենք հիմա դա կառուցեինք, դա կավիրվեր, կքանդվեր, կվերանար։ Փոխանակ մի բան էլ պարգևադրեն, բերել են ներկայացնեն, ցել հելե խոսում են, բան այսպես, դիմո մի կողքի մարդիկ եկան, չգիտեն դե, էս ինչ են, դրա համար այդ ամեն ինչը ես գիտենալով առաջադրել եմ իմ տեխնալությունս, որ մեր վրա ոչ մի բան չկա, ոչ մի բան, ինչ որ հիմա քեզ բռնեն, տանեն, դատեն, այդպես։ Բայց ձեր նշածները բոլորը թվերով ապացուցելի չեն, որ նշում եք կան բաներ, Բոլորը ապացուցում ենք, բոլորը ապացուցում ենք, ներկայացրել ենք եւ դա գործընթաց է, հետո ժամկետանց է այդ բոլորը։ 10 տարին բոլորը անցել է։ Այսինքն երկու րոպե հետո դրանք թափում են։ Այս բեմականացումը ինչու համար է, չեմ էլ հասկանում։ Այսինքն բոլորը 10, 15 տարի, 18 տարի անցել է։ Օրենքը ֆիքսած է, որ եթե 10 տարուց հետո, թե որպես ինչ են քննարկում, այդպես աղմուկ բարձրացնում, նրա համար, որ ես վախենամ, չառաջադրեմ իմ թեկնածությունս, բայց ես դրա համար չեմ վախենում ու առաջադրում եմ իմ թեկնածությունս ու այսպես եղել։ Այո։ Ղուկասյան, նաև ինչ որ փաստաթղթի մասին խոսք գնաց, չէ՞։ Փաստաթղթերն էլ միջից գողացել են։ Ուրեմն ասեմ քեզ, այդ գործընթացը առաջ եթե 60 հոդվածի տակ էր ընկնում այդ հողը, ուրեմն պատկերացրեք, այստեղի բաժինները ուղարկում էին մարզպետարան, հետո քաղաքաշինության նախարարություն, այնտեղից թույլտվությունը գալիս էր, այսինքն գենպլանի մեջ, հատակագծի մեջ փոփոխություն անելու։ Փոփոխություն անում է միայն քաղաքապետարանը, այսինքն այս քաղաքապետարանը ինքն է իր գլխուն սարքում, հա։ Մենք այս քաղաքապետարանը գտել է, որ այդտեղ փոփոխություն պիտի անի, որովհետև երկրաշարժից հետո, ասենք, պատկերացրեք, բանի հետ, Կոնգրես Տիմիրյազևի փողոց մասին է խոսքը, Շերբինա այդ հատվածը, այդտեղ այգի եղել, բայց հիմա մի ծառ չկա, երկրաշարժից հետո ամբողջությամբ բանը կտրել է ժողովուրդը։ Այդտեղ հարյուրավոր, հարյուրավոր, հազարավոր շենք շինություններ կան։ Այդտեղ օրինականացրել են, մարդիկ բնակելի են կառուցել։ Եվ հիմա 23 թվականի հատակագծի մեջն է փոփոխություններ է արվել։ Դրա համար ինձ մեղադրանք են առաջադրում, նենց է բեմականացված խոսում են։ Այ ամոթը սա է, խայտառակություն է սա։ Հետո մի հատ այդ բանի համար ինչի հարց չեք տալիս, որ սրանք ընկել են մեր հետ, այս երկու օրը ընկել են հետևիցս, որ ասում եմ, Բելոռուսը, Ռուսաստան, միութենական այդ պետությունների հետ կապված։ Հա, ուրեմն գիտեք ինչ կա, այնքան տգետ ու անպատկառ, անդաստիարակ տագանքներ են, գիտես, չեմ ուզում դրանց բառերով ես ասել, երբ որ հանդիպեմ, կասեմ ես իրանց, մեկ քանիսը կան։ Ուրեմն պատկերացրեք, անկախության հարցը ինչպես մարդը կարող է ուրեմն քննարկի, որ մենք անկախության հետ կապված որևիցե մի խնդիր, մենք չենք ասում, մենք նաբարոտ, մենք ուզում ենք անկախությունը պահենք։ Այսինքն մենք ասում ենք ռուս-բելոռուս միություն, Եվրոմիություն կա, տես հավաքվել են այդ պետությունները, միություն են ստեղծել։ Մենք անատ 320 միլիոնանոց այս թուրքալեզու ազգի մեջ է, Ադրբեջանը գիտեք մենակ է, Ադրբեջանը ամբողջ Միջին Ասիան Ադրբեջանի թիկունքն է, թուրքերը իրա թիկունքն են, Իսրայելը իրա թիկունքն է, մուսուլմանական աշխարհները դրանք սաղ այդ միությունների մեջ են, բացի Հայաստանից։ Այս դուք ինչ եք վատ զգում։ Սահմանները բացում են, թուրքերի այդ մասի սարը հանում են հայոց զինանշանի վրայից, սահմանադրություն ուզում են փոխել, ձեները չի ելում, Արցախը տվեցինք, ձեները չի ելում։ Այս մենք միություն ենք կազմում, որ պաշտպանենք Հայաստանը, ինձ էլ եք մեղադրանք եք ասում, թե ոնց կարող է ուրեմն անկախությունը սակարկել, այ դադարկներ, ինչ անկախության մասին է խոսքը, մենք այ անկախությունը այրան գնով են ձեռք բերում, դրա մասին քննարկման առարկա չէ։ Այո, մենք կարող ենք եւ մտնել ռուս-բելոռուս միության մեջ, եւ կարող ենք Եվրոմիության մեջ մտնել, բայց մեզ չեք թող, Եվրոմիությունը մեզ բանի տեղ է չի տնում։ Ինչ ոնց որ Վրաստանին, ոնց որ Ուկրաինային։ Մենք ուրախ ենք, որ մտնենք միությունների մեջ, որպեսզի պաշտպանվի մեր երկրի սահմանները։ Դուք ինչի՞ չեք ուզում, որ մենք մտնենք այդ միությունների մեջ։ Չեք ուզում, որովհետև թուրքերի հետ եք պայմանավորվել, որովհետև ուզում եք Հայաստանը սարքեք թուրքական վիլա հետ, ոչ թե Ռուսաստանի։ Օրինակ, ինձ եթե մնա, ես եթե լուրջ նախագահ ունենանք, լուրջ վարչապետ ունենանք, հասկացար, իմ գիտեցած մարդը լինի կամ իմ պես մտածելակերպ ունենա, այ Պուտինը հետ կնստի, կսե թե Ղարսի պայմանագիրը լրացել է։ Ինչ եք մտածում Ղարսի վերաբերյալ։ Ինչի՞ չեք հետ վերադարձնում Ղարսը։ Դուք եք տվել, ռուսներն են արել։ Ինչի՞ Նախիջևանը հետ չեք վերադարձնում, որովհետև պայմանագիրը լրացել է։ Այ նմանատիպ առաջ քաշումներ պիտի լինի հայոց երկրի կողմից, ոչ թե վախեցած, հնգնավորված, ես չգիտեմ, հայոց պատմությունը չգիտեմ։ Հայոց պատմությունը չգիտեցող ինչ իրավունք ունի հայոց երկիրը ղեկավարել։ Սրանք, որ ասում են, դες տարածքները, այս բանը, օկուպացված տարածքները։ Մեկի բերանից չլսեցի, թե դա հայկական տարածքների, ինչ օկուպացված տարածքների մասին է խոսքը։ Բերեք հələ անեք աշխարհի ամբողջ քարտեզները։ Ես մեկի բերանից չլսեցի, թե ամբողջ աշխարհում կա հին քարտեզներ։ Հələ այդ հին քարտեզները հանեք, նայեք, Ադրբեջան կա, այդպիսի պետություն կա։ Բացի հայոց հանրապետություն, ես չհասկացանք, ամբողջ աշխարհը այլ բան է ասում, մի քանի թափ տպուկ ուրիշ բան է ասում, դուք եք ձեներդ կտրած վախվորիկ, հայոց պատմություն չգիտեք, թե դիտավորյալ եք անում։ Ես կասեմ, եւ պատմություն չգիտեն, եւ դիտավորյալ են անում, պայմանավորված են թուրքերի հետ։ Վերջացավ այսքան բան։ Էլ բան կա։ Համեցեք, համեցեք։ Համեցեք, համեցեք։ Դե շնորհակալ։